Ողջունում ենք բոլորին։ Ես Անին եմ, եւ ձեզ հետ են այդ դպրոցի նախագծային ուսուցման այդ պրոյի աշակերտները եւ մեր սպասված ու սիրելի հյուրերը։ Այսօր ձեզ կփորձենք մասը դարձնել մեր թաքնված գանձերի հետքերով ճանապարհորդությանը։ Մեր Film Factory նախագծի իր գործունեության 3 տարիների ընթացքում իր շուրջը համախմբել IB հատկապես այն աշակերտներին, ովքեր առանձնահատուկ հետաքրքրություն են ցուցաբերել մշակութային տարբեր թեմաների ու ոլորտների նկատմամբ։ Ողջ տարվա ընթացքում մեր կատարած ուսումնասիրությունները, գրադարանային ու թանգարանային այցերը, խմբային հարուստ քննարկումները ակնկալում էին ունենալ վավերագրական ֆիլմաշարի տեսք, որպես մեր նախագծի ներկայացման մատուցման տարբերակ։ Սակայն ելնելով ներկայիս իրավիճակից, մենք ևս ստիպված եղանք որոշակի փոփոխությունների ենթարկել նախագծի համար առաջնահերթված վերջնորդությունները եւ որոշեցինք կազմակերպել առցանց հանդիպումներ, որոնք հուսով ենք ձեզ կհետաքրքրեն եւ ինչ որ չափով ավելի կմոտեցնեն այն գանձերին, մշակութային գանձերին, որոնց հետքերով էլ գնացինք մենք։ Ես Լիլիան եմ, թվում 5-ս ենք, Անի Մինասարյանը, Լուիզա Աղաջանյանը, Իմա Չաթրանը, Օֆելիա Սմբատյանը եւ ես Լիլիա Եղիազարյանս։ Այս ուսումնական տարվա սկզբից սկսեցինք խորությամբ եւ մեր ունեցած հնարավորությունների չափով ուսումնասիրել մեր թեման տարազը։ Արվա ավարտին պատրաստում էինք, ինչպես ասացինք, ունենալ մեր ֆիլմը, սակայն իրավիճակիցներով նկարահանումները հետաձգվեցին։ Նշեմ, որ շատ ուսումնասիրություններ ենք ունեցել, այցելել ենք գրադարաններ, թանգարաններ, թերքեր ենք արտացել, թե մասնագետների հետ ենք հանդիպել ու քննարկումներ ունեցել, եւ հիմա ուզում ենք մեր ունեցած գիտելիքները իհարկե մեր ժյուրիի օգնությամբ մատուցել մեր ունկնդիրներին։ Իսկ այսօրվա մեր հյուրերն են Հայաստանի ազգային պատկերասրահի դեկորատիվ կիրառական բաժնի ղեկավար, Երևանի պետական համալսարանի հայ արվեստի պատմության և տեսության ամբիոնի դասախոս, արվեստագիտության թեկնածու Սաթինե Քչուկազյանը և Էմմա Մարաշյանը, լուսանկարիչ ու մի շարք հեղինակային նախագծերի հիմնադիր և հեղինակ, ինչպիսի թե Մարաշյան ֆոտո ատելյեն, Մեզո Մարաշյան աքսեսուարների բրենդը, Thinking Portraits ֆոտոնախագիծը և այլն։ Ողջունում։ Ողջույն։ Ողջույն։ Ողջույն, ես Նույզան եմ։ Երբ ընտրում ենք թեմաները, մեր ուշադրությունը գրավեց հայկական տարազը, քանի որ հարց սակեց։ Արդյոք տարազը եղել է զուտ կենսապահովման միջոց, թե իր գույներով, տեսքով ու աքսեսուարներով ունեցել է հատուկ նշանակություն։ Հետաքրքիր է նաև, թե դարեր անց ինչ ազդեցություն է ունեցել տարազը ժամանակակից մարդու մտածելակերպի վրա։ Սկսեցինք հետազոտել ու բացահայտեցինք, որ կան բազմաթիվ շերտեր, որոնց գոյության մասին մենք նույնիսկ չենք էլ կասկածում։ Օրինակ, պարզումը, որ տարազով կարելի է որոշել մարդու սոցիալական կարգավիճակը։ Հաճախ մենք Gucci, Louis Vuitton-ի մասին ավելի լավ ենք տեղեկացված, քան մեր ազգային տարազների մասին։ Ինչն է մոտիվացրած, որ կսենք մեր գիտելիքները այլոց հետ։ Դե ի՞նչ, սկսենք մեր զրույցը։ Ողջունում եմ բոլորին։ Այսօր մեր սիրելի հյուրերի հետ զրույցը կվարենք ես, Օֆելիա Սմբատյանը եւ Ինա Չատոյանը։ Դե ի՞նչ, սկսենք։ Իմ կարծիքով ներկայումս մարդիկ մշակույթ ասելով զամանակակում են հիմնականում եկեղեցներով ու բանկերով։ Իսկ օրինակ գրքերը, մանանեկաները կամ էլ հենց տարազները մնում են սպերում։ Հարցս ուղում եմ Տիկին Սաթենիկին, ըստ ցես որքանով ենք մենք հայերս, մենք աշակերտներս ծանոթ հայկական մշակույթին։ Շնորհակալություն հարցի համար։ Ցավոք մեր հասարակությունը շատ թյուր կարծիք ունի տարազի մասին։ Այս սովորաբար նույնացում են կամ վերնիսաժում վաճառվող թուրքական կտորների ստեղծված ուրեմն ժիլետների, գլխարկների եւ այլ հագուստների հետ, կամ ուրեմն պարային հմույթների եւ պարային խմբերի ընդհանրապես մոդելավորողների կողմից ստեղծված նմուշների հետ, որոնք բացարձակապես կապ չունեն մեր տարազի մասին։ Մեր տարազը շատ բազմազան է եւ շատ շքեղ իրականում, եւ դրա համար կարիք կա ճիշտ ներկայացնելու, ճիշտ լուսաբանելու եւ դրանում ելավելեմ կարեւորում նմանատիպ հանդիպումները եւ նմանատիպ ուսումնասիրությունները նաեւ երիտասարդ ծերունդի կողմից։ Այնպես որ ողջունում եմ ձեր նախաձեռնությունը, կեցեք։ Իրականում մեր տարազը, ինչպես արդեն ասացի, մեկ ընդհանուր նկարագիր չունի։ Այն ունի, հիմնականում բաժանում են երկու խմբի, ուրեմն հիմնական արևմտահայկական եւ արևելահայկական տարազախմբեր։ Արևմտահայկականը ավելի զարդարված է ասեղնագործությամբ եւ էլ ավելի շքեղ է։ Եվ հետաքրքիր է, որ մեր հասարակությունը հիմնականում կարիք ունի ուրեմն ավելի համապարփակ տեսնելու այդ ամենը, դրա համար պետք է իհարկե այցելել թանգարաններ, տեսնել այդ նմուշները տեղում եւ զմայլվել դրանցով։ Ողջունում եմ բոլորին։ Հարցս ուզում եմ ուղղել Տիկին Սաթենիկին, խնդրում ներկայացնել տարազի դերն ու կարևորությունը մեր մշակույթին։
Շատ լավ, շնորհակալություն։ Դեռևս միջնադարյան եկեղեցիների, ուրեմն ականդակներում մենք կարող ենք տեսնել թե իշխանների, թե հոգևորականների, թե ուրեմն անգամ մանրանկարչությունից մեզ հայտնի ենթակավորների պատկերներ, որտեղ մենք տեսնում ենք տարբեր շքեղ հանդերձներով պատկերներ, և դրանք ընդհանրական պատկերացում են տալիս մեր հագուստի մասին։ Հիմնականում վաղ շրջանի մյուսները ավելի ընդհանրություններ ունեն պարսկական օրինակների հետ, իսկ արդեն ավելի ուշ գիլիկյան շրջանի նմուշները մի փոքր մերձանում են եվրոպական նմուշների, և հետաքրքիր է, որ մեր հասարակությունում այդ անցումը անգամ շատ դժվար է տեղի ունեցել, և հետաքրքիր է, որ անգամ 12-րդ դարի անվանի մատենագիր, եկեղեցական և պետական գործիչ Ներսես Լամբրոնացին այդպիսի մի ուղերձ էր ուղարկել թագավորին, Լևոն թագավորին, Գիլիկյան, որտեղ նա բողոքում էր, որ մեր ժողովուրդը չի ցանկանում ֆրանկների սովորույթներով ապրել, այլ ցանկանում են հետևել իրենց նախահերերի ավանդույթներին, այսինքն չծածկած գլխով չլինել, մազերն ու մորուքը երկարացնել, երկար լայն խալաթներ հագնել, ոչ թե բարակտիկ նոց, որը զարդարված է, այսինքն այս դրվագը վկայում է այն մասին, թե որքան կարևոր էր ավանդական հագուստը մարդկանց կյանքում և նրանց մշակույթում, և նրանք սովոր էին պապերից ժառանգած ավանդույթները պահպանել, և ցանկանում էին ուրեմն այդ պահպանողական վարքագիծը ունենալ։ Իդեպ այստեղ մենք տեսնում ենք հետաքրքիր մի պատկեր, որը որ մեզ ասել է Չեզարե Վեչելլոյի շնորհիվ, այստեղ Չեզարե Վեչելլոն, շատերը նրան ցավոք չգիտեն, նա հանդիսանում է մեծ վերածնունդի նկարիչ Տիցիանի, իտալացի նկարիչ Տիցիանի Զարմիկը, և նա նկարել է հայերին, սա մեր պահպանված վաղ օրինակներից է, որ ներկայացնում է ուրեմն հայերի հագուստը, նրանց ճոխ հանդերձանքը, և իհարկե այս նմուշներն իսկ հաջորդ օրինակում էլ կարող ենք տեսնել նմանատիպ պատկերներ, անցնենք հաջորդ ուրեմն նկարին, և նայենք, այստեղ օրինակ տեսնում ենք հայուհու կերպարը, որը այդպես մեզ համար առաջին հայացքից բավականին անսովոր տեսք ունի, բայց շատ բազմազան է։ Հաջորդ օրինակում կարող ենք տեսնել կանացի դիմանկար, որը հենց ինքը նկարիչ է, այդպես է անվանել, որ շատ տարօրինակ գլխային հարդարանքն է, գլխի հարդարանք էին կրում հայուհիները, ու նա ներկայաց անվանում է նրանց ստորին Հայաստանից, այսինքն խոսքը ամեն հավանականությամբ Կիլիկիայի մասին է, բայց սա իհարկե մեր գիտնականների կողմից, մասնավորապես Առաքել Պատրիկի կողմից անվանվել է, որ այնքան էլ հայկական չի, սա ավելի հունականի հետ առնչություններ ունի, բայց թերևս նկարիչը այսպիսի ուրեմն նկարագիր է տվել, իսպես է ներկայացրել, և մեզ հայտնի է, որ հայ վաճառականները, օրինակ մենք կարող ենք հաջորդ պատկերում տեսնել, հայ վաճառականները շատ շուքեղ հանդերձներ էին գրում, անգամ այստեղ մենք տեսնում ենք Նոր Ջուղայի վաճառականներից մեկին, որը որ գրում է Վենետիկյան գլխարկը, և որը սուլթանն էր նամայել, որպեսզի նրանք կրեին այսպիսի գլխարկներ, բայց տարատեսակ գլխարկներ, ընդհանրապես գլխարկի դերը շատ մեծ է եղել, թե հայերի մոտ, թե բյուզանդական արվեստում անգամ շատ կարևոր եղել, կարևոր ցուցիչ է եղել նաև։ Հաջորդ պատկերում, օրինակ, մենք կարող ենք տեսնել արդեն հայուհիների ավելի մեծ ծանոթ ուրեմն հանդերձանքով հայուհիների պատկերներ, այստեղ ներկայացված են տրապիզոնի հայուհիները, և եթե օրինակ գլխարկը, թասակը դրամներով կամ գլխարկները ուրեմն մեծ ծանոթ են, ապա ուրեմն նրանց հագուստում կարող ենք տեսնել տաբատի առկայությունը, որը մի փոքր օտարացին էր, պորտ էր, և սովորաբար անվանում էին սա, այսինքն կոչվում էր սա հարեմից, անգամ թուրքական միջավայրից որոշակի ազդեցություն, և այսպիսի ուրեմն նորություն կարելի ասել այդ ժամանակաշրջանի համար։ Հաջորդ նմուշը մեզ ներկայացնում է արդեն մեր նկարիչների ստեղծած օրինակները։ Օրինակ այստեղ Սարգիս Խաչատրյանն է նկարել այս պատկերները, այո, սա, և հաջորդը Սարգիս Խաչատրյանն անվանում էին հայոց վշտի երգիչ, և նա նկարել է մեր գաղթականներին շատ շքեղ հանդերձներով, եկել է նկարել է նրանց ու պահպանվել է նրա շնորհիվ շատ օրինակներ, կարող ենք նաև հաջորդ նկարում տեսնել դա, այո, այստեղ թերևս հագուստի մանրամասներից կարող ենք ենթադրել, որ սա Վանեցի կնոջ հագուստ է, որովհետև վանեցիների
ընդերություն սասունցու ուրեմն հապուստ է եւ ընդհանրություններ ունի նաեւ վանությունների հետ որովհետեւ եւ վանությունների հայուների հապուստում ենք տեսնում այսպիսի երկաչափական զարդերով արդարված կոկնոց եւ ընդհանրապես սասունցիների արվեստում է նաեւ դա դրսեւորվում որ երկաչափական տարերը նաեւ զարդը մեծ կիրառություն ուներ այստեղ մեր արչեվ արդեն հոյակապ մեր նկարիչներից մեկի ուրեմն Աշակ Ֆետվաճյանի վրցնած կտավներից մեկն է ստեղծագործություններից մեկն է որտեղ մենք տեսնում ենք բարձր հայքի տարազով հայուհուն ու հատկապես այս հանդերձանքը հայուհիները սկսում էին գրել դեռևս առաջին անգամ երբ Փարս էին դառնում հետո արդեն ամբողջ կյանքի ընթացքում էին գրում եւ ուշադրություն դարձրեք հատկապես գոգնոցին մենք այս մասին կարծեմ հետո երևի ավելի մանրամասն կխոսենք, բայց ներքևում առկա մասնապես նշազարդն է շատ կարևոր, որը որ ավելի հայտնի է իսլամական արվեստում նաև ու սովորաբար նրան անվանում են եւ բադամ եւ վարունգ եւ տարբեր անուններ ունի, բայց այս նշազարդը բարձրագույն տարազի մեջ բաղկացիչ մասն է կազմում, հետագայում մենք տեսնում ենք նաև արծաթե զարդեր, վզնոցներ, նաև համջիկները, որոնք որ հապուստի վրայից էին փակցնում, ամրացնում եւ նրանք հերվից այդպես թրջունի տպավորություն էին թողնում եւ նրանք բոլորը այդպես նշազարդերով են հարդարված։ Հաջորդ օրինակում կարող ենք տեսնել ուրեմն կարող ենք տեսնել Էրզրումցի կնոջ հապուստը, որ նույնիսկ Էլի Ֆետվաճյանն է նկարել եւ այստեղ եւս տեսնում ենք թե արծաթե զարդերի դերը, թե ուրեմն օդատաբատի արկայությունը, հաջորդ նմուշը ներկայացնում է այստեղ գոտու արկայությունը, որը որ տեսեք մեր հագուստին, ընդհանրապես մեր տարազի պատկերացում կազմելու համար այս կտավները շատ լավ ուրեմն վկայություններ են եւ նաեւ ուսումնասիրողների համար են նրանք լավ աղբյուր հանդիսացել եւ մենք այստեղ տեսնում ենք թե որքան բազմաշերտ են մեր տարազները եւ գլխարկներ եւ ոսկեդրամներով հարդարված ուրեմն գլուխը ծածկած պարտադիր ու իհարկե գոտին, որ շատ մեծ դեր ուներ։ Հաջորդ պատկերը այստեղ այո ներկայացնում են Վանեցի կանայք, որ նորից էլի Ֆետվաճյանն է նկարել, եւ այստեղ կարող ենք տեսնել նրանց արթու զարդը, որ որքան շքեղ է եւ նաեւ ուշադրություն դարձրեք հմայիլները, որոնք պարանոցից ցած են իջնում, այո, աջ կողմի կնոջ պատկերում ենք տեսնում, որտեղ երանգյունաձև հմայիլ պահպանակներ էին նրանք ու ուրեմն ժողովուրդը կանայք հավատում էին, որ նրանք ուրեմն հաջողություն են բերելու, պաշտպանելու են նրանց ու նաեւ այս քունքազարդերը, երեսնոցները, որ շատ շքեղ են։ Հաջորդ պատկերում արդեն տեսնում ենք Վարդգես Սուրենյանցի ստեղծած կնոջ դիմանկարը, որ նույնիսկ էլի թասակով է, շատ շքեղ ու կրկին քունքազարդերը, որոնք ձայներ էին արձակում եւ չարխափան նաեւ նշանակություն ունեին։ Հաջորդ նկարում արդեն տեսնում ենք տղամարդկանց պատկերները, այս դեպքում Վանեցի է, Վանեցու դիմանկարը, որ իդեպ Սուրենյանցը շատ հետաքրքիր է, նա նշվում է, որ թե Սուրենյանցը, թե Ֆետվաճյանը երկուսն էլ եկել էին եւ նկարում էին հայ գաղթականներին եւ Սուրենյանցը նշվում է այն մասին, թե ինչքան վեհ ու բարձրաճարակ էին մեր հայերը, ինչպիսի իսկի համբերցանք էին գրում, ինչպիսի գունային զգացողություն ունեին ու իսկականից կարողանում էին շատ հետաքրքիր ձևով համադրել հապուստի զարդերը, ընդհանրապես մանրամասները։ Հաջորդ օրինակում կարող ենք տեսնել արդեն ուրեմն սասունցի երիտասարդի պատկեր եւ որ այստեղ շատ կարեւոր է նաեւ գոտու արկայությունը, ինչպես նաեւ հաջորդ օրինակում կարող ենք դա տեսնել։ Այստեղ արդեն ավելի շքեղ է հանդերձանքը մանրամասներով, բավականին նաեւ ուշադրություն դարձրեք զոնավոր ուրեմն երիզներին, որտեղ եւ զարդերն են եւ երիզներն են եւ գունային համադրությունները։ Հաջորդ պատկերում համախից հայուհին է, որտեղ նորից դրամներով զարդարված հագուստ ենք տեսնում, տեսնում ենք թավիշի արկայությունը, որը որ հիմնականում թավիշը շատ լայն կիրառություն ունի քաղաքային հանդերձանքում, եւ հաջորդ պատկերում այստեղ արդեն մենք տեսնում ենք Թիֆլիսի կնոջ պատկեր, որը Ֆետվաճյանն է նկարել, բայց Թիֆլիսի հայուհիներին նկարել է նաև Հակոբ Հակոբյանը, մեր հայտի դիմանկարի վարպետը, եւ մենք այստեղ տեսնում ենք սա ավելի արևելյան արդեն կողմն է, ներկայացնում են նախորդ օրինակները, մենք տեսնում ենք արևմտյան նմուշները, այստեղ մենք տեսնում ենք արևելյան տարբերակը, որը որ պարզ ուրեմն քողով է հարդարված շղաշով եւ տեսնում ենք առանց ասեղնագործության նմուշներ, ինչպես նաեւ հաջորդ օրինակում
Ահա, այստեղ արդեն ոստի գնոջ վակուսն է, պոլիսից շատ ավելի ուրեմն բազմաշերտ, նաև զարդարանքներով մանրամասն, և այստեղ տեսնում ենք նաև տարբեր տեսակի կտորների, նաև սա արդեն հաջորդը կարող ենք անցնել, հաջորդ նմուշը ներկայացնում է նոր ջուղայի շքեղ հանդերձանքով կնոջ, և նոր ջուղայի կանանց նկարել են ոչ միայն օտարացին, օտար, նաև մեր նկարիչները, օրինակ հաջորդ պատկերը կարող ենք տեսնել, այնտեղ ներկայ, այստեղ ուրեմն տեսնում ենք Սարգիս Խաչատրյանի աշակերտի, Սմբատ Եղիրյանի, որը ինքը նոր ջուղայից էր և նկարում էր տարբեր պատկերները ստեղծել և այդվում նաև հայուհիներին ու նկարել և այստեղ ուշադրություն դարձրեք և ծածկոցին և զարդերին, որոնք որ դրամներով են հարդարված, սրանք արևելյան տարբերակներն են ներկայացնում, որ շատ ավելի պարզ են, բայց ոչ պակաս հետաքրքիր։ Հաջորդ օրինակում արդեն տեսնում ենք վաճառականների դիմանկարներ, որտեղ արդեն գունավոր տարբերակներ ենք տեսնում, ինչպես նաև հաջորդ նմուշը մեզ պատկերացում է տալիս արդեն երևանյան տարբերակի մասին, սա ի դեպ նկարել է հայտնի Իսխան Գրիգորի Գրիգորիևիչ Գագարինը, որը որ ռուս նկարիչ էր և շատ հետաքրքիր պատկերներ է ստեղծել հայուհիների, նաև հայերի, և դա էլ ու մեզ համար ավելի ամբողջացնում պատկերը երևանյան տարբերակի մասին նաև։ Իսկ հաջորդ ստեղծագործությունը արդեն վերադարձանք նորից էլի ուրեմն Վեչելոյի ստեղծած նմուշներին և թերևս այսքան ընդհանուր պատկերացում կազմելու համար, բայց իհարկե նմուշները բազմազան են ու շատ են և ուսումնասիրողները տարիներ շարունակ ուրեմն փորձում են ամբողջացնել պատկերը, ամբողջական ուրեմն պատկերացում կազմեն մեր հայկական տարածքի մասին։ Շնորհակալություն։ Հայկական տարազը իր մեջ ներառում է նաև տարատեսակ զարդեր, գոտիներ, քողեր, կոգնոսներ։ Տարազի յուրաքանչյուր նմուշ յուրովի է, ունի հատուկ նախշեր, հատուկ գույներ։ Հարցս կրկին ուղում եմ տիկին Սաթենիկին, կենսապահովումից բացի այլ ինչ դեր է ունեցել տարազը։ Շնորհակալություն։ Տարազը իհարկե նաև բացի կենսապահովումից, նաև իհարկե շատ կարևոր է գեղագիտական տեսանկյունից, նաև մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուր տարազախումբ ներկայացնում է տվյալ տարածաշրջանի բնակիչների, ուրեմն բնակիչների գեղագիտական ճարտակը, նրանց ընկալումները, նրանց պատկերացումները, նաև հետաքրքիր է, որ նրանցից յուրաքանչյուրն է փորձում էր անհատական ուրեմն ձեռագիր ներկայացնել, անհատական ուրեմն ճարերով հարդարել, դա կվերաբերեր և զանգթերի կիրառմանը և ասեղնագործության տարբեր տեսակներին։ Թերևս այսքանը, կարծեմ։ Շնորհակալություն։ Հարցս ուղղեմ Էմմային, ինչպես ստեղծվեց Մարաշնյան ստուդիոն և ինչու որոշեցիք հանրահարչակեն հենց տարազը։ Իմ պատասխանը շատ ավելի միգուցե արդեն հայտնի է իր պատմությունով, որովհետև մենք 10 տարի առաջ ենք վերադարձել Հայաստան, իսկ Մոսկվայից եմ վերադարձել, մենք այսպես թե այնպես շատ մեծ կապ ունենք հայկական մշակույթի և այն ինչ որ վերաբերվում է Հայաստանին։ Իհարկե իմ առաջին մասնագիտությունը դա բժշկությունն է, ես ավարտել եմ Սեչունովի ակադեմիան Մոսկվայում որպես դեղագետ մասնագիտությամբ տեխնոլոգ, սակայն զբաղվել եմ լուսանկարչությամբ երկար տարիներ և կարելի ասել 10 տարվա մեծ փորձ ունեմ լուսանկարչության, ինչպես նաև սովորել եմ։ Վերադարձանք Հայաստան և իմ առաջին միտքը հենց եղել է այն, որ պետք է հիմնենք ստուդիա, որտեղ որ կլինի տարբեր ազգային հագուստներ և կարող ենք այն օգտագործել լուսանկարչության մեջ։ Սակայն ես բախվեցի մի շատ մեծ խնդրի հետ, երբ որ այդ միտքը ծագեց և ես կարևորեցի այն, որ պետք է դա լինի, մենք բախվեցինք այն խնդրի հետ, որ փաստորեն չունենք հետաքրքիր տարազներ և չկան այդ մարդիկ, ովքեր որ փաստացի տալիս են այդ որակը, ճաշակը և այլն, որ կարելի է օգտագործել, ուղղակի վերցնել և լուսանկարել տարածման համար իհարկե։ Պատկերացրեք, շատ փնտրումներից հետո մենք հանդիպեցինք տարբեր մարդկանց և միասին որոշեցինք սկսենք այդ
մեծ գաղափարը, որը կոչվում է տարազ եւ տարազի տարածում։ Շատ չհամարադարնամ ինչպես որպես մանրամասն, այդպես ձևակերպեմ, ասեմ, որ իրականում դա բավականին մեծ բարդ աշխատանք է եւ յուրաքանչյուր տարազ պահանջում է մեծ ռեսուրսներ, մոտեցում եւ գրագիտություն եւ իհարկե շատ ուրախ եմ, որ Սաթենիկ այսօր կարողացավ թեկուս մի փոքր ժամանակահատվածում, բայց կարողացավ պատմի այն մանրամասների մասին, որը տալիս է մեզ պատկերացում տարազի մասին, եւ պատկերացրեք նման մարդկանց շնորհիվ մենք կարողացանք ստեղծենք որոշակի տարազներ եւ օգտագործենք լուսանկարչության մեջ եւ ստանանք տարածում, հա, այսպես ասեմ։ Ինչու՞, որովհետեւ ես դա համարում եմ շատ կարեւոր, ինչու՞, որովհետեւ դա այսօր մեր կարևորագույն մշակութային ծավալներից մեկն է եւ դա մենք պետք է ցուսադրենք աշխարհին եւ ոչ միայն մենք մեկս մյուսին սովորեցնենք, բայց ցավոք սրտի այսօր ունենք խնդիրներ եւ կարծում եմ թրենդերը բնականը լուծելի է եւ ձեր շնորհիվ, քանի որ դուք բարձրացնում եք այս հարցերը, կարող ենք գնալ առաջ եւ ազգային հակուստը, հենց առավել չասեմ, կարող ենք աշխարհին դարձնել ավելի մոտ, հա։ Ինչու՞, օրինակ ես մի քանի պրոյեկտ արել եմ, մենք եղել ենք վերջին անգամ եղանք Միլանում, ու երբ որ լուսանկարում էի բարձր հայքի տարազը, Կարնո տարազներ եւ Արցախի տարազը, ուրեմն պատկերացրեք, շրջում ենք փողոցներով Բերգամոյի շուրջ, ու մոտեցան մարդիկ, ասեցին, սա վերջի կոլեկցիան է Gucci-ի։ Այսինքն, ինչ է ստացվում, որ մարդկանց մոտ կա հետաքրքիր այսպես մի մոտեցում, որ գեղեցիկ է, բայց տեսնես ով է, հա, ու դրա համար պետք է մենք անպայման խոսենք ամենուրեք, խոսենք մեր ազգային մշակույթի մասին, մեր տարազի մասին եւ իզուր չեր ստեղծված լուսանկարչական ֆոտոատելյե Մարաշլյանը, կարծում եմ, մենք մեր փոքրինչ լուման ունենք այս հարցում եւ դեռ կշարունակենք աշխատել այդ ուղությամբ։ Այդպես, շնորհակալություն հարցի համար։ Շնորհակալություն։ Մի փոքր շարունակելով Մարաշլյան ստուդիոյի մասին, ինչպիսին էր հանրության արձագանքը սկսելու ժամանակ, երբ նոր եք սկսում այդ գործը, ինչպիսին է հիմա։ Ասենց ռուսերեն մի հատ բառ կա, չէ՞, ասում եմ վопрос под вохом. Ուրեմն տեսեք, իրականում ոչ շատ ողջունելի էր, որովհետև շատերի մոտ կար կարծրատիպ, որ ազգային հակոստը դա իջով գեղչական եւ ինչ որ տես թրիմատիցիոն է, կարելի ասել, ինչքան էլ սա ցավով եմ ասում, որովհետև իրականում շատերի մոտ կար նման կարծրատիպ, որ գիտեք, ով պետք է հակնի եւ ում է պետք ընդհանրապես հակնել նման հակոստ, չէ՞ որ սա անգամ ինչ որ այսպես ամոթի զգացում էր առաջացնում։ Եվ ես ունեի հաճախորդներ, որ ասում են, գիտեք, չէի պատկերացնի, որ իմ աղջիկը ինքը կցանկանա կրել հագուստ եւ նկարվի այս հագուստով, որ ինձ համար մեծ մոտիվացիա էր։ Այսինքն, ինչ եմ ուզում ասեմ, յուրաքանչյուր գործողություն պետք է ներկայացնեմ գեղեցիկ եւ ճաշակով, ու դա մեզ մոտ սկսեց հաջողվել։ Իսկ ընթացքը բավականին բարդ էր, որովհետև փոխանակ օգնեին, այլ խանգարում էին, ու փոխանակ ոգևորեին, ասեին, որ շատ ճիշտ նպատակային գործ է։ Իհարկե կային մարդիկ, ովքեր եւ օգնում են եւ ուղեկցում, իրենց խոսքն էին ասում շատ, հա, ըստ փոփիչ, այսպես որ ամեն ինչ ճիշտ է եւ մեծ գործ է, բայց կային մարդիկ, որոնք իսկապես չէին հավատում, որ սա հնարավոր է հետաքրքիր լինի։ Իսկ ցույց տվեց տարիների աշխատանքը, որ իսկապես անհրաժեշտություն է, եւ դեռ մենք շատ ամելիքներ ունենք, շատ բացթողումներ կան, եւ ուրախ եմ, որ այսօր մենք խոսում ենք տարազի մասին, ուրախ եմ, որ հնարավորություն ունենք այլևս չմտածել նրա մասին, որ արդյոքում է պետք տարազը։ Կարծում եմ, որ ճիշտ ուղի վրա ենք։ Իսկ ինչպես որոշեցիք համադրել լուսանկարչությունն ու հայկական տարածքը, ինչի գրավեց այդ համադրությունը։ Գիտեք, սա շատ ավելի ինչ որտեղ սուբյեկտիվ երևի մոտեցում է, որովհետև իմ պարագայում, քանի որ ես բժշկության հետ կապ ունեմ, այսինքն մարդու հետ, այդպես էլ ես լուսանկարում եմ միայն
մարդկանց եւ ինձ համար շատ հոգեհարազատ է մարդու հոգին, մարդու տեսակը եւ ես կասեմ, որ անգամ հակուստը մարդու մի ան այսպես մի շատ կարեւոր մասնիկ է, առավել եւս ես ինձ հայ զգալով, հայ կին, հայ մայր, ինձ համար կարեւոր էր լուսանկարել մարդուն ազգային տարազով եւ իմ ընտրությունը շատ նորմալ էր ինձ համար։ Ես ինձ համարում եմ որպես լուսանկարիչ պորտրետիստ։ Այդպես։ Եվ կարծում եմ միայն այս պարագայում դրա միջոցով կարող եմ ինչ որ չափով նաեւ հաղորդել մասնագետների փորձը, ասենք իրենց խոսքը իմ լուսանկարների միջոցով, թեկուզ այսպես ասեմ, հա, որը կարող է շատ լավ հաղորդագրություն դինել մեծ զանգվածների, այսպես ասեմ։ Շնորհակալություն ձեր ձեր։ Հարցս ուղղել Սաթենիկին, հայկական տարազը միշտ էլ ներկայացրել է Հայաստանի հայկական մշակույթը, ու դա շատ լավ կարող ենք տեսնել, եթե ուսումնասիրենք հայկական տարազի գույները, ձևակերպները, նախշերը, ընդհանրապես ամեն ինչ, որ կապված է տարազի հետ, բայց հետաքրքիր է, որ ըստ տարածաշրջանների հայկական տարազը որոշակի փոփոխություններ է կրում, հետաքրքիր է եւ ուզում եմ իմանալ, թե ինչով է առանձնահատուկ բարձր հայկի տարազը։ Շնորհակալություն հարցի համար։ Իրոք յուրաքանչյուր հատված, ինչպես արդեն նկարներով էլ տեսանք, սա տարբեր է եւ միևնույն ժամանակ շատ հետաքրքիր։ Բարձր հայկին թերևս ավելի ներկայացնում է քաղաքային տարազի խումբը եւ նրբաճաշակ էր, արիստոկրատ Թավշե բաճկոնից էր բաղկացած գոքնոցը, որը մենք տեսանք արդեն, կարմիր գոքնոցը, եւ ներքևում ասեղնագործությունը հիմնականում ոսկեթել էր լինում եւ ներկայացնում թե այդ նշաձով ծառը, թե կենաց ծառը, երբեմն լինում էին օրինակ նաև ասեղնագործված բանատարերը գրողի, եւ շատ հետաքրքիր էր նաև գոտին, որը որ սովորաբար այսպես գոտիները առանձին վերցած շատ հետաքրքիր են, նրանք եւ բրդից էին լինում, եւ ուրեմն հյուսացո էին լինում, և մետաքսե իհարկե, ունենք նաև արծաթե ու ոսկե կամարների հոյակապ նմուշներ, բայց բարձր հայքինը հիմնականում ուրեմն իվայելու ընկապողի այս գրություններ, արձանագրություններ ունենում, և եթե հայտնի էր, եթե վաճառքի համար չէր նախատեսվում այն, ուրեմն նշվում է նաև նրա անունը, ու նշվում է նաև ուրեմն նաև երբեմն լինում էին սապորի պատկեր ներկայացված, մկրատի եւ այլ ուրեմն նմուշներ, եւ շատ հետաքրքիր է, որ այո, մենք տեսնում ենք հենց բարձր հայկի տարբերակը, եւ այստեղ ուսագրավ է նաև քողը ու մարգարտե կախիկները, որոնք որ գազարդերով գալիս են, ինչն ունցած, թափվում են ցած, եւ այս բաճկոնը հիմնական կարող է լինել եւ կարմիր եւ կապույտ, ընդհանրապես կարմիրի ու կապույտի համադրությունը շատ բնորոշ է մեր ինչպես տարազին, այնպես էլ գորգագործությանը, ու ընդհանրապես պետք է նշել, որ մեր տարազներում առկա զարդերը լայն մեծ ընդհանրություններ ունեն, ինչպես գորգարվեստի հետ, այնպես էլ կարպետագործության մեջ հանդիպող զարդերի հետ, որոնք որովհետև նրանք բոլորը նույն միջավայրի, նույն մշակույթի կրողն էին, եւ բնականաբար նրանք ներկայացնում էին այն հավատալիքները, այն տարերը, սիմվոլները, որոնցով ուրեմն կանայք երբ ասեղնագործում էին կամ կանայք որոնք որ հիսում էին այդ գորգերը, նրանք ոտքներ էին ասում եւ հավատում էին, որ այս նմուշները պետք է պաշտպանեն։ Կանանց դեպքում ուրեմն հետագայում մայր դառնալու հետ կապված էին այս գաղափարները, նաև տղամարդկանց դեպքում չարիքից պաշտպանելու հատկապես, որովհետև նրանք, եթե օրինակ մենք խոսում ենք գյուղական միջավայրում ապրող հայերի մասին, ապա նրանց պարագայում ուրեմն դրանք պետք է նրանց պաշտպանեին, երբ նրանք գնում էին գետյանների հետ մարտի կամ որսի կամ տարբեր ուրեմն միջավայրերում, եւ բարձր հայկինը շքեղ է, ինչպես արդեն ասեցի, իր այդ արիստոկրատ, ազնվական, նրբաճաշակ տարբերակով, իսկ մնացածները մենք տեսնում ենք ավելի ուրեմն եւ գյուղական նմուշներ, եւ այս ամենը կապ ունի տարազի կառուցվածքը, ընդհանրապես կապ ունի տեղյալ տարածաշրջանի ուրեմն առանձնահատկություններով է պայմանավորված, թե ինչ նշանակություն ունեին նրանք, այսինքն ինչպեսի կենսակերպ ունեին, դրանց ելնելով նրանց ուրեմն տարազը փոխվում էր։
հետևս Հայաստանում։ Հայաստանի տարածաշրջանները միմյանցից առանձնանում են իրենց կլիմայական առանձնահատկություններով։ Տիկից Սաթենիկ, եթե խնդրեմ կասեք, տարածաշրջանի կլիմայական պայմանները ինչպես կարող են իրենց ազդեցությունը թողնել տարածքի առանձնահատկությունների իրենց դետալների ձևավորման վրա։ Այո, դա հենց անմիջապես կապ ունի նախորդ հարցի հետ, որը որ քիչ առաջ պատասխանեցի, քանզի ուրեմն այս տարածաշրջանից ելնելով, օրինակ հետաքրքիր է, որ սասունցիներ օրինակ, նրանց հագուստը թերևս ավելի արխաիկ էր եւ ուսադրավ է, որ նրանց տարածքը այնքան չփոփոխվել մնացածներից ելնելով, նրանք հիմնականում օրինակ գրում էին բաց անթև ուրում քուրքի, որոնք որ պատվանում են, այսպես սուֆտեր, սաղներ եւ այստեղ իհարկե տեսնում ենք, որ նաեւ զարդերը, որոնք որ նրանք հապուստի վրա սեղմագործված էին կամ մանրամասերը, որոնք որ արկա, նրանք բոլորը խոսում են տեղական այդ տվյալ տարածաշրջանի առանձնահատկությունների մասին։ Նրանք սասունցիների պարագայում, քանի որ նրանք ավելի առանձնացած էին, նրանք ներկայացնում են ավելի այսպես կարելի ասել տեղական ուրեմն հավատալիքները։ Մնացածը օրինակ, քանի որ ավելի սեփման մեջ էին այլ տարածաշրջանների հետ, որոշակի ազդեցություններ են գրել, փոփոխվել է, եւ կարող ենք ասել, որ այստեղ իհարկե մեծ դեր ունեն նաեւ այն զարդերը, որոնք նրանք գրում էին, տղամարդիկ, տղամարդիկ, թե կանայք գրում էին ավտոթե զարդեր, որոնք որ հիմնականում այնպես ավտոնասի եւ զարդարում էին եւ նրանց պաշտպանում էին։ Այսքան հարցս ուղղամ դիգենամային։ Գիտենք, որ տարածները բաժանվում են մի քանի տարածաշրջանների եւ ուզում եմ հարցնել, թե որ տարածաշրջանի տարածներն են ձեզ ամենաշատը հոգեհարազատ։ Շատ լավ հարց է, սիրում եմ այդ հարցը, որովհետեւ իսկապես ունեմ ինձ համար շատ հարազատ եւ մոտ հարազատ տեսակներ, այսպես ասեմ, եւ դա հենց բարձր հայկի տարածն է, Էրզրումի Կարնո տարազը, այսպես ասեմ, եւ ինչպես գիտեք, նա բավականին մեծ տարածում ունի տարբեր շրջաններում, ինչպես միջև Ախալսխի, հա, եւ իրականում ինձ ոգեավորում է հենց այն, ոգեշնչում է այդ համադրումը գունային, եւ համարում եմ բարձր ճաշակի, էլեգանտության եւ այսպես բարձության ինքը իր տեսակի մեջ գեղեցիկ, դրա հետ մեկտեղ կարող եմ ասել, երևի թե սովորեցրեցի միգուցե իմ հյուրերին ստուդիա, ովքեր որ գալիս էին, այդ տարազը շատ-շատ եմ հագցրել մեր հյուրերին ստուդիայի եւ նրանք նույնպես սիրեցին բարձր հայկի տարազը, այն չասեմ գլխի զարդարանքի մասին, որը ծաղիկներով է, հա, զարդարվում, ու շատերի մոտ անգամ մեր մենք ունենք նաեւ հյուրեր օտար երկրը եւ նրանք երբ որ գալիս էին հարցնում են այդ ինչպես է, որ ինչ նման է ռուսական զարդա այդ ծաղիկների, հա, որը զարդարվում է գլխի կոպի վրա, եւ մենք պատասխանում ենք, եթե դուք ուսումնասիրեք մեր պատմությունը, ապա անպայման կտեղեկանաք նրա մասին, որ մենք ունենք մեր յուրահատուկ ձևը զարդարանքի, որը ծաղիկներով է արվում։ Ասեմ նաեւ մի փոքր հետաքրքիր պատմություն, երբ որ ես Թիֆլիսեի գնացել, ինձ ասեմ, ուրեմն Վրաստանում ձերքիս տակ ընկավ մի գիրք, ինչի համար եմ սա ասում, որը շատ կարևորում եմ, որտեղ ուրեմն պատկերացեք, վրացական գրքի մեջ նկարված էր, ուրեմն պատկերված էր, լուսանկարված էր բարձր հայկի տարազը, Կարնո տարազը, Կարմիր Գոգնոցի անկյունային հատվածներում, ինչպես նշեցինք, ասում են նաև բադամներ, հայկական տարեր էին, եւ ես կարծում եմ դրանք տոհմի անվան տարերն էին, առաջի տարերն էին, ու ինձ պատկերացրեք իմ զարմանքը, երբ որ ես դա նկատեցի եւ հարց տվեցի եւ այդ պահը ունեի հնարավորություն հարց տալու հեղինակին գրքի, ինչու է հայկական ազգային հագուստը պատկերված այս գրքի մեջ, վրացական գրքի մեջ։ Պատասխան իհարկե ես չկարողացա ստանալ, որովհետև իրական իրանք էլ չգիտեին ինչպես դա կարող է լինել, եւ վստահ եմ, եւ իրենք միգուցե չգիտեին նաեւ նրա մասին, որ սա հայկական տարազ է, ինչի մասին է խոսքը գնում, որ մենք պետք է այնքան խոսենք մեր ազգային մշակույթի եւ տարազի մասին, որովհետեւ որպեսի նման վիճակներում չհայտնվենք։ Իհարկե իմ տրամադրությունը
բավականին, այսպես ասեմ, ընկածել, որովհետև տեսնելով դա որպես վրացական հագուստ, չնկատելով հայկական տառերը տարազի վրա, դա մեղմ ասած շատ վատ է։ Դրա համար եւ դա իմ սիրելի տարազն է, հա, այսօրվա դրությամբ։ Ну, բացի ազգային, բացի Էրզրումի տարազից, իհարկե ես շատ եմ սիրում Երևանյան Հարսանյաց տարազը 17 տարի վերջ, որը ջերմագույների մեջ է շատ գեղեցիկ ասեղնագործությամբ եւ դու կարող եք տեսնել Մարաշյան լուսանկարի էջի վրա այդ նկարները։ Եվ իհարկե շատ եմ սիրում, եւ դա ինձ համար ինչ-որ սիմվոլիզմ է, դա Արցախի տարազն է, ազատության հոգու, այդպես ասեմ, որ մենք շրջել ենք տարբեր երկրներով, եղել ենք ուրեմն առաջի մեջ այս եղել Արևմտյան Հայաստան, եւ ես վերցրել եմ ինձ հետ իմ սիրելի տարազները, որը եղել է հենց Արցախի տարազը, Արևմտյան Հայաստանում ուրեմն Երևանյան Հարսանյաց տարազը եւ Էրզրումի տարազը, եւ մենք նկարահանել ենք այդ տարազներով Արևմտյան Հայաստանում, դրանից հետո մենք եղել ենք Բոստոնում, Նյու Յորքում, ինչպես գիտեք, Բոստոնում առաջի հայ համայնքի ձևավորման ուրեմն տեղի ունեցել հենց Բոստոնում, եւ դրանից հետո մենք ուրեմն եղանք Լոնդոն, ինչպես նաեւ Լոնդոնի փողոցներում եմ լուսանկարել ազգային հագուստը մեր Արցախի, Լոնդոնից հետո մենք եղանք Միլանում, դա մեր վերջի ուրեմն այցելումն էր, այսպես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տարբեր գրքերում, կտավներում մենք տեսնում ենք, որ տարբեր նկարիչներ, նկարազարդողներ պատկերել են հայ կինոջ կամ տարազով։ Տիկին Սաթենի կդառնար, ի՞նչն է ոգեշնչել հայ նկարիչներին։ Շնորհակալություն հարցի համար, Օֆելիա։ Ուրեմն, ինչպես արդեն տեսանք նկարներում, թե հայ, թե եվրոպացի նկարիչները չեն կարողացել անտարբեր անցնել հայկական գեղեցիկ տարազների հանդեպ, եւ նրանք վրցնել են, պահպանել են այդ նմուշները, որովհետեւ այստեղ մենք տեսնում ենք բացառիկ գեղագիտական ճաշակով շատ համեստ երբեմն մարդկանց, իդեպ հետաքրքիր է, թե ինչպես էին այս նկարիչները նկարում, սովորաբար հատկապես գաղթական հայուհիներին նկարելու համար նկարիչները ստիպված էին լուսանկարել նրանց սկզբից, եւ հետո այդ լուսանկարների հիման վրա արդեն ուրեմն արդեն իրենց ստուդիաներում նրանք ստեղծում էին այդ պատկերները, որովհետեւ այդ կանայք հիմնականում այնքան ամոթված էին, այնքան ճշտված էին, որ հնարավորություն չկար նրանց պատկերելու, բայց անկապ Սուրենյանցն է նշում, որ նա հիացած էր նրանց գեղագիտական ճաշակով, եւ ուսագրավը, որ բոլորը նկարիչները տեղեկություններ են թողել այն մասին, որ նրանք ուրեմն ինչպիսի բացառիկ գեղագիտական ընկալում են ունեցել հայուհիները, եւ այդ տեսանկյունից իսկականից շատ մեծ նշանակություն ունեն այս նկարները, եւ շարունակելով գուցե նաեւ Էմմայի ասածը այն մասին, որ մենք պետք է ճանաչենք մերը, որովհետև հակառակ դեպքում հարևան ժողովուրդները, այս դեպքում ոչ միայն վրացիները, այլ նաև ադրբեջանցիները հավակնում են թե մեր տարազին, թե մեր գորգերին, որովհետև այն արժեքները, որոնք որ մեզ համար թերևս երկրորդական են, լայն հասարակությունը ոչ միայն գաղափար չունի, այլ նաև չի արժևորում այս նմուշները, եւ նրանք ցավոք սրտի հայտնվում են, վաճառվում են, եթե ժամանակին այդպես եղել է, նաեւ մեր օրերում է ցավոք դա կրկնվում, որ ճարվում է դրսում ու հետագայում ներկայացվում են տարբեր թանգարաններում իբրև այդ տարածաշրջանից գտնված օրինակներ, օրինակ մեր հայկական գորգերը, մեր հայկական հագուստի, նաև արծաթևենի նմուշները շատ հաճախ կարող են ներկայացվել դրսի թանգարաններում իբրև օտարներին, այսինքն ադրբեջանական կամ թուրքական նմուշներ, այն դեպքում, երբ որ դրանք մերն են, ու մենք պետք է ճանաչենք ու տեր կանգնենք մեր ժառանգությանը, ու դա վերաբերում է ոչ միայն այս դեպքում տարազին, այլ նաև սեղնագործության նմուշներին, նաև գորգերին, ու ինչու՞ չէ նաև բանկային համալիրներին ու ձեռագրերին։ Վերջինների դեպքում թերևս իրավիճակը ավելի հեշտ է, որտեղ ազնագրություններ են լինում հայերեն, բայց մնացածների պարագայում պետք է ուղղակի մենք ճանաչենք հայկական զարդերը, հայկական համալիրությունները, իսկ դրա համար պետք է սովորել, դրա համար պետք է ուսումնասիրել, ճանաչել ու նմանատիպ ճանաչողական թե հաղորդումները, թե ուրեմն դասերը շատ-շատ եմ կարևորում իրոք։ Այսքանն։ Շնորհակալություն։ Տիկին Էմմա, փոքր առաջ պատմեցիք շատ հետաքրքիր պատմություն կապված հայկական տարազի որպես վրացական ներկայացումը, իրական շատ հետաքրքիր է։ Ու իմ հետաքրքրում է կան ինչ-որ այլ պատմություններ, բայց կապված հենց ձեր լուսանկարների կամ հենց ստուդիայի հետ։
Դե գիտեք, ընդհանուր առմամբ 7 տարի է, չէ՞, արդեն ինչ լուսանկարում ենք, բավականին շատ տարբեր պատմություններով լի է մեր կյանքը, եղել են դեպքեր, օրինակ ինձ միշտ հարցրել են, արդյոք դուք կանչում եք հայտնի մարդկանց, որպեսզի իրենք լուսանկարվեն, եւ կարծես այդպես կատարվի տարածում։ Սկզբնական ժամանակում ընդհանրապես դրա մասին չեմ մտածել, որովհետև իմ միակ խնդիրը դա տարածն էր եւ կարողանայի ճիշտ տարած ներկայացնել, շատ կարեւոր էր դա միշտ։ Ու ինչպես անդրադարձավ Սաթենիկը, ցավոք սրտի անցյալ տարի ես փորձեցի խոսեմ թուրքական գտորների մասին, որը շատ բարդ եւ վատ ձեւով կիրառվում է ամենտեղ, ու ունեցա իհարկե ոչ այդքան լավ արձագանքներ նաեւ իմ հասցեին, որը ոչինչ սովորել եմ, բայց կարծում եմ միասնական ուժերով մենք կհաղթահարենք եւ արմատախիլ կանենք նման կտորները։ Ինչ վերաբերվում է նկարներին, ապա տեսեք, գիտեք, եղել են մարդիկ, ովքեր հենց ոգեշնչվել են լուսանկարներից, եւ օրինակ Դավիթ Մուշեղյանը, որը համարվում է բավականին հայտնի լուսանկարիչ միջազգային մակարդակով, նա ուղղակի գրանցվել էր ֆոտոստուդիայում որպես այցելու, եւ ես դրա մասին տեղյակ չեմ եղել, ու ինձ ասեցին, որ գալու է ինչ-որ մեկը եւ ցանկացել է նկարվի ազգային հագուստով, երբ որ ես ներս եմ մտել ու տեսել եմ Դավիթ Մուշեղյանին, պատկերացրեք իմ ոգևորումը եւ անսպասելի այդ վիճակը, որ դա ինձ համար նորից մոտիվացիա էր, որ ճիշտ ուղու վրա ենք։ Եղել են դեպքեր, երբ որ ես մտել եմ ստուդիա եւ տեսել եմ մեծ տարիքի մարդիկ, երևի եթե չխափեմ, երևի մոտ 90-ի մոտ տարեց մարդկանց, երեք ուրեմն հոգով, իրանք միգուցե ընկերներ էին, ուրեմն երկու տղամարդ եւ կին, եւ ես շուրջս նայեցի, ուզում էի հասկանալ ով է իրենց ուղեկցել, ոնց են իրենք եկել, հասկացա, որ իրանք իրանց համար որոշել էին եւ եկել էին, սուրքահայ էին, ու պատկերացրեք, խոսելու ժամանակ ես հասկացա, որ նրանք նաեւ ինձ վատ են լսում տարիքից ելնելով, բայց իրենց ոգևորությունը, որ պետք է հագնեն տարածը եւ նկարվեն ընկերական լուսանկար ստանալու համար, դայելից համար ոգեշնչել էր։ Հետո պատկերացրեք, նաեւ եղավ մի պատմություն, միգուցե տեղյակ եք, չգիտեմ, բայց 15 տվին Dolce & Gabbana, հա, այդ օֆիցիալ կայքը տեղադրել էր Մարաշյան ֆոտոատելյեի լուսանկարներից մեկը իր օֆիցիալ կայքի վրա, եւ մի մեծ աղմուկ աղաղակեր բարձրացել հենց մեր ոչ այդքան հաճելի հարևանների կողմից, եւ նրանք մատնանշում են, որ լուսանկարն իրենցն է, հենց իրենք էլ պատկերված են, եւ դա իրենց հագուստն է, ու ուզում եմ ասեմ, եւս մի մեծ աղմուկ աղաղակեր այդ նկարի շուրջ։ Այդպես, ու մենք ունենք նման հետաքրքիր պատմություններ շատ, իսկ իմ համար ամենա լավ պատմություններից մեկը դա իմ առաջին լուսանկարն է, երբ որ ես նկարեցի մի մեծ ընտանիքի, Արցախից էին այդ մարդիկ, իրենց տատիկ, պապիկով, երեխաներով, բազմազավակ մայրիկ էր, մենք ընկերացանք հետո այդ ընտանիքի հետ, ու ես հիշում եմ իմ առաջին փորձը, երբ որ դա մեծ պատասխանատվություն է, ես պետք է նկարեմ այդ մեծ ընտանիքը, եւ դա իմ առաջին մեծ ընտանիքն էր, եւ իրենք խոսում էին մի փոքր տենց, ну, արցախյան դիալեկտով, որ ես չի հասկանում, որտեղ ես իրական հայրենն եմ նոր սովորել, որի համար ներողություն եմ խնդրում, եթե որոշակի սխալներ եմ թույլ տալիս, բայց ուզում եմ ասեմ, հուզվում է համ շատ այդքան չընկալելուց լեզուն, հուզվում է, որ ընտանիքը մեծ է, եւ հուզվում է նրանից, թե ինչպեսի լուսանկար եմ տալու, բայց ուրախությամբ ասեմ, որ մենք ընկերացանք եւ մեր ընկերությունը մնաց հավեր, եւ դա դարավ իմ ստուդիայի սիմվոլիզմ, այսինքն ես այդ նկարը փակցրել եմ մեր ստուդիայի պատերից մեկին, մեկի վրա, եւ ամեն անգամ նայելուց հիշում եմ, վերապրում եմ այդ էմոցիաները։ Ինչպես տարած, այնպես էլ ունեմ ես իմ սիրելի նկարները, որոնք ես եմ կատարել։ Այսօր մենք ստուդիայում ունենք լուսանկարիչներ, ումը որ ես սովորեցրել եմ, կարելի ասել դա դարձել է ինձ փոքրիկ մինի դպրոց, որտեղ որ կան արդեն ինձանից, այսպես ասեմ, հետո լուսանկարիչներ, ովքեր որ կատարում են այդ գործողությունը։ Այդպես, շնորհակալություն հարցի համար։ Ակալս։ Մասին խոսելիս առաջարկում ենք կանաց տարազին, իսկ տղամարդու տարազը հետին պլան է մղվում։ Սակայն տղամարդկանց տարազը նույնպես ունի հետաքրքիր տարեր, հաճախ նույնիսկ ստեղնագործվել է։
Հարցս ուղում եմ Տիկին Սարդենիկին, ինչ կարևոր բաղադրիչներից է բաղկացած տղամարդու տարազը։ Շնորհակալություն հարցի համար, Օֆելիա։ Տղամարդկանց տարազը, հատկապես արևելյանը, Կովկասյան տարազը ձևը, հիմնական բաղկացած է ներքնազգեստից, բրդյա նշավարից, մուստակից, ոչ բարի մորթուց հաճախ։ Այնուտեղ տղամարդիկ հիմնականում ասեղնագործ վերնաշապիկ էին կրում, և ռոմանզգեստ էին հագնում, և կարճ վերնազգեստ իհարկե։ Եվ վասպուրականի ուրեմն տղամարդկանց համալիրներում հիմնականում նրանք տարբեր էին կախված սոցիալական ֆավից, տարբեր հագուստներ էին գրում, իհարկե բազմաշերտ, և տեսնում ենք, որ հիմնականում օրինակ վասպուրականի պարագայում խաչքար ասեղնագործությամբ էր հարդարվում, որ շատ գունեղ էր ու շատ գեղեցիկ իրոք, նաև երկրաչափական զարդերով, պապատը անկյունային հատվածներում զոլավոր, և հետաքրքիր է, որ մասնավորապես մեն հատվածները, որտեղ որ բացված կար, այդ մասերը միշտ ասեղնագործում էին պաշտպանելու համար չարքից, և այդ զարդերը հիմնականում ուրեմն երկրաչափական մոդելներ ունեին, ու նաև իհարկե տղամարդու հագուստի կարևոր մասն էին կազմում գոտիները, որոնք այս պարագայում խորհրդանշում էին արիությունը, քաջությունը, նաև ուրեմն նրանց հզորության մասին էին վկայում, և իհարկե ուրեմն այդ գոտիները շատ այդպես հմտորեն են մշակված, շատ գեղեցիկ են իրոք, այդ որակը արտադրողության ցավոք ներկայումս մի փոքր կաղում է այն դեպքում, երբ 19-րդ դարի օրինակները տեսնում ենք հիասքանչեն բազմապես։ Այսքանը հայկական տարազի գունաբնակը շատ բազմազան է, Տիկին Սարդենիկ, խնդրում եմ մի փոքր առաջադրենք նաև հայկական գույնը։ Շատ լավ, հիմնականում գերիշխում է կարմիր, կապույտ համադրություն, ինչպես տեսանք բարձր հայքի օրինակում, իհարկե դեղին ոսկեթելի միջոցով է շատ կիրառվում, տեսնում ենք նաև գլխարկների պարագայում, նաև տարբեր համադրություններ, և այդ գունեղ մտածողությունը իհարկե նաև խորհրդանշում էր, նաև խորհուրդ ուներ, իմաստ ուներ, այսինքն այն կապված էր թե հողի հետ, թե նաև երկնքի հետ, այն քանի որ հայ ընդհանրապես իր տեսակով շատ կապված է բնությանը, և դրա համար այն գույները, որ նա տեսնում է իր միջավայրում, նա դեմ կիրառում է նաև իր առօրյա իր հագուստը հադարելու համար, և տեսնում ենք դրանք իհարկե տարբեր տարածքում վերում։ Մեծ կիրառություն ունի նաև մանուշակագույնը, հիմնականում ավելի արդեն բարձրաճասակ, արդեն քաղաքային տարածքում վերում տեսնում ենք այդ գույնի արկայությունը, և իհարկե ուրեմն կարևոր է նաև կանաչի առկայությունը, ու այդ պատահական չի, որ կարմիր կանաչը նաև կապում հենց հարսանյաց արարողությունների ժամանակ, բայց կարմիրը թերևս ամենից շատ կիրառություն ունի, և եթե ուշադրություն դարձնենք, կարմիրը հանդիպում է ինչպես հետական մանրակրթությունում շատ, հայտնի է մեր ոշտան կարմիրը, հայտնի է նաև կապույտը, որը որ հիմնական մանրակրթության և ոմանակրթության պարագայում տեսնում ենք, որ այն հիմնական լայն կիրառություն է ստացել, բայց հաճախ բերում էին, հատկապես օրինակ գորգերի պարագայում գիտենք որ նման դեպքեր, որ ինդիգո կապույտը կամ լապիս լազուրը նրանք բերում էին արտերկրից, մնացած գույները հիմնականում ստանում էին տեղական հումքից, բույսերից, ծաղիկներից, քարերից եւ այլն։ Այսքանը։ Տիկին Էմմա, լուսանկարչության մեջ բացի տարազից ինչ դետալներ եք առավել շատ օգտագործում, այսպես ըստ ինչ աքսեսուարներ։ Տեսեք, եթե նկատել եք, մեր լուսանկարները ողողված է տաք գույների մեջ, և մենք ունենք շատ հայտնի բեքգրաունդ, շագանակագույն, որը ես անվանում եմ Ռեմբրանդի գույններ, և այդ գույների շնորհիվ մենք ստանում ենք բավականին ջերմ և տաք լուսանկար իր գեղարվեստական շնչով։ Անկեղծ պետք է ասեմ, մինչև ընտրության հասանք և մինչև որոշեցի, որ այս բեքգրաունդը պետք է աշխատի լուսանկարների համար, մեծ այսպես ճանապարհ անցանք և փորձել եմ շատ-շատ տարբեր բեքգրաունդներ, ցավոք սրտի Հայաստանում դժվար է որոշ ատրիբուտներ ճարել, հա, կամ գտնել, և տարբեր հիմնական, որը վերաբերվում է լուսանկարչությանը, այսինքն լուսն է, ֆոնն է և այլն է, բոլոր դրսից պատվիրեցինք, իսկ ներկայումս մենք իհարկե համագործակցում ենք
չլինի սա գովաստ, ուղղակի ասեմ, որ շատ սիրում եմ Թուֆինկյանի գորգերը եւ միշտ օգտագործում ենք այդ գորգերը մեր լուսանկարների մեջ, ինչպես նաեւ օգտագործում ենք տարբեր զենքու զրահ եւ իրականում այդ զենքերը նույնպես, այսպես ասեմ, իրական են, սերտիֆիկացված են եւ կարելի է իրենց օգտագործել, այսինքն մենք ամեն ինչ հնարավոր արել ենք, որպեսզի դա լինի մաքսիմալ մոտ իրականությանը եւ մարդիկ զգան, ու այդպես էլ կատարվում է, երբ որ մարդիկ գալիս են մեզ մոտ, չէ՞ որ այդ ամբողջ process-ը ոչ միայն հագնելու եւ նկարվելու մեջ է, այլ նաեւ մեր աղջիկները, ովքեր որ աշխատում են ստուդիայում, հագնելու ժամանակ, երբ որ դուք հագնում եք ձեր տարազը, գոքնոցը կապելու ժամանակ, իրենք պատմում են, ինչ է նշանակում այս դետալը, ինչ է նշանակում, որ ուրեմն համայնքի տարազ է եւ այլն եւ այլն։ Այդ գիտելիքներով մարդիկ լսելով հագնում են տարազը, նկարվում են եւ շատ կարեւոր է մեր վերջնական product դա լուսանկարն է, որպեսզի մենք ստանանք գեղեցիկ ուրեմն այսպես պատմական լուսանկար։ Այդքան է, իսկ ինչ վերաբերվում է ընդհանրապես մեր պատմության մեջ, շատ ընկերներ ունենք, որոնք ուղղակի գալիս են եւ նվիրում են կճուճ, ինչ որ մի փոքր դետալ, չգիտեմ, ինչ որ գորգի մի փոքր հատված, ուրեմն երաժշտական գործիքներ, այդպես մենք ունենք շատ, որ դուք գաք մեզ մոտ կտեսնեք ինքը նման ամի փոքր զենք, ու երևի փոքր թանգարանի է նման, ու ամբողջ հին ապրանքներով է լցված, եւ չեմ կարող ասել իրանք մուտաֆոր ինչ որ բաներ են, իրանք իսկապես նաեւ իրական են, այդպես ու այդ ամեն ինչը շատ ոգեշնչում է, ինչպես նաեւ ասեմ, որ մեր ամբողջ լուսանկարչական process-ը կատարվում է ուրեմն երկերի երաժշտության, հայկական երաժշտության շնորհիվ, կլինի դա կոմիտաս, թե դա կլինի հայկական ջազ, եւ ասեմ, որ մեր հյուրերը, տուրիստները, հա, մեծ մասը խնդրում են այդ ձայնասկավառակները այդ երաժշտության հետ միասին, նկարի հետ միասին ուզում են լքեն մեզ, միայն այդպես, այսինքն մենք ձևավորում ենք ոչ միայն ազգային հագուստ որպես ճաշակալ, նաև երաժշտություն, այդպես, շնորհակալություն հարցի համար։ Շնորհակալություն։ Տարազը բացի զգեստ կամ մշակույթի մի մաս լինելուց, նաև թույլ էր տալիս հասկանալ իմ առավանդությունը, թե այդ տարազ գրողը սոցիալական ինչ դիրքում է գտնվում։ Դիկին Սաթենիկ, դե ներկայացրած նկարներում են դժվար գտնեինք տարազ, որտեղ կին կնոջ տարազում օգտագործված չնեի զարդեր։ Հետաքրքիր է, ելնելով կարգավիճակից, ինչ զարդեր էին գրում կանայք տարազի հետ։ Շնորհակալություն հարցի համար։ Մինչ հարցին անդրադառնալ, ուզում էի ավելացնել Էմայի ասացին, իբրև մեկը բազմաթիվ անգամներ լուսանկարվել է, մինչև անգամ Էմային ճանաչել եմ Արաշլեն ստուդիայում լուսանկարվել է, պետք է ասեմ, որ անկրկնելի զգացողություն է, այսինքն ամեն անգամ, երբ ես տարբեր տարազ խմբերի հագուստ էի գրում, ամեն անգամ կարծես արմատներով էլ ավելի մոտ ես հայտնվում նախնիներին, ու իրոք ինձ հիշացրեց պատմական դրվագները, երբ հայերը նույնիսկ իրենց հողի վրա ինչպիսի զգացողություններ են ունենում, եւ այն մոտ է կարելի ասել այն զգացողություններին, որ ես ունեցա Արմենիան Հայաստանում, որովհետեւ դու կարծես ինչու կապ է ստեղծում անցյալի քո արմատների հետ։ Հիմա վերադառնալով հարցին, ուրեմն իրոք, այո, հայուհիները մասնավորապես կախված նրանից, թե նրանք թե ինչ սոցիալական խավի էին պատկանում կամ ինչ ուրեմն իրավիճակում էին գտնվում, ուտեվյալ դեպքում օրինակ ամուսնացած էին կամ ուրեմն դեռ ամուր էին կամ ուրեմն երիտասարդ աղջիկներ էին, նրանից կախված նրանց զարդերը տարբերվում էին իհարկե։ Զարդը ընդհանրապես արծաթյա, ոսկե զարդերը անբաժան մասն են կազմել մեր տարազի, եւ պետք է նշել, որ այդ զարդերը շատ հաճախ նաեւ հարդարված էին քարերով, հիմնականում դիշվում էին փիրուզը, մարգարիտն էլ հանդիպում իհարկե, նաև ուրեմն տեսնում ենք շատ հետաքրքիր ձևով համադրված նռնակարերը նաև, եւ իհարկե պետք է նշել, որ օրինակ երիտասարդ աղջիկները ճակատակալ ու գլխնշոր էին միայն գրում, ավելի ուրեմն ամուսնությունից հետո անմիջապես տեսնում ենք, որ բազմաթիվ զարդեր են հայտնվում նաև քողերի, ուրեմն ուղղներն են ավելի բարթանում, հատերանքն է բարթանում, տեսնում ենք թե ապարանջաններ, թե ուրեմն գոտին բարտադիր, թե կախիկները, քունքազարդերը, երեսնոցները, թե հմայի պահպանակները, որոնք որ աղոթքների ուրեմն աղոթքները ինգրվում, երբեմն այդպես երկարավուն
մայլներ կային կամ երկինաձև կամ լինում էին ուրեմն այդպես կիսալուսնաձև տարբերակներ եւ մեկը մեկից շքեղ էր ու շատ նուրբ մշակված այս նմուշները իրոք ելավելի հարստություն եւ ճոխություն էին հաղորդում ամբողջական կերպարի եւ տեսնում ենք որ իհարկե նրանք նաեւ դրամները որոնք օրինակ շատ զնոցներ պարանոցին որոնք որ հարդարում էին տայները են արծակում եւ ինչպես արդեն ասացի այդ մասին նրանք չափան նաեւ նշանակություն ունի։ Հիտակիվ ու շրջանի օրինակ հումուսներում շատ հաճախ նրանք դրամների համար օգտագործում էին այն կոպեկները, որոնք որ այդ շրջանում տարած ժամանակաշրջանում ակային եւ տեսնում են երկաշխանի արտիկներով կամ ուրեմն ռուսական անգամ գրություններով, եթե դրանք ամերիկացից էին եւ հետաքրքիր է նաեւ օրինակ գոտիների նմուշներում տարատեսակ իհարկե գոտիների կառուցվածքներ կան, որտեղ որ տեսնենք եւ արծվագլուխ եւ ժապավենաձև գոտիներ, որ բացառիկ հնդկությամբ հնարված եւ այդ գոտիների վրա երբեմն օրինակ նրանք որոնք որ վանից էին, շատ գեղեցիկ են դրանք, դրանց վրա տեսնում ենք նաեւ վանի տարբեր տարածաշրջանների ուրեմն պատկերներ, եկեղեցիների պատկերներ ու նաեւ գրություններով են դրանք ուղեկցվում ու երբեմն եթե անգամ հայտնի չէ թե դա որտեղից է, միայն այդ պատկերներից կարելի է արդեն պատկերացում կազմել թե որ տարածաշրջանն է։ Այսքան շնորհակալություն։ Եվ վերջում ամենակարևոր հարցը մեր հյուրերին։ Արգելի հյուրեր, ըստ ձեզ որն է մեր երիտասարդների առաքելությունը հասարակությանը իրազեկ դարձնելու տարածքների գործում։ Խնդրում հարկերջ անդրադառնալ այս հարցին։ Ով է սկսում, ես սկսեմ, այլ։ Հետևս կարծում եմ այն միայն որ դուք արդեն այս նախադեպություն ունեցել եք, սա արդեն շատ գովելի է։ Էմայի շնորհիվ թե մեր բնակչությունն է իմանում, թե օտարերկրացիներն են իմանում, եւ գալով Հայաստանի իբրև հյուր, թե ուրեմն գնալով Էմայի շնորհիվ ուրեմն ներկայացնելով դրանք տարբեր քաղաքներում, երիտասարդների դերը կարծում եմ կարող է լինել գուցե հագուստի մեջ համադրելով որոշակի տարեր կամ ինչու՞ չէ սովորելով ասեղնագործություն, որտեղ չէ որ աղջիկները մեր ասա աղջիկները դեռևս փոքրուց իրենց տատիկներից սովորում էին ասեղնագործության տարբեր տեսակներ, կարերի տեսակներ եւ դրանցով հարստացում է իրենց հագուստը։ Եվ Էման ասեց Ռուսաստանում ուրեմն այդպիսի նմուշների մասին, ապկայության մասին, որ հարդարում էին հագուստը, բայց դա տարածված է նաեւ տարբեր ժողովուրդների մոտ ու կարծում եմ եթե լինի պահանջարկը, եթե լինի ուրեմն ցանկությունը, նաեւ մեր դիզայներները, որոնք որ հիմա սկսել են համադրել հագուստի մեջ, դրանք շատ ուրեմն գեղեցկացում են եւ ինչու՞ չէ, կարելի է հենց պատվիրել նմանատիպ օրինակներ, մենք ունենք շատ լավ տաղանդավոր ասեղնագործ հայուհիներ, վարպետներ, ովքեր որ ուսուց դասեր են կազմակերպում եւ կարելի է դրա միջոցով ուրեմն ինքները ձեր նաեւ հագուստը հարդարեք ու նաեւ իհարկե տարածեք իրազեկեք ձեր միջավայր ընդհանրապես ձեր ընկերներին, որ այսպեսի ուրեմն գեղեցիկ թե ասեղնագործության տեսակներ են ունեցել, թե արծաթե մուշներ ենք ունեցել։ Այսքան է, շնորհակալություն։ Ինչ վերաբերվում է ուրեմն տեսեք տարածմանը, իհարկե Սաթենիկին եմ միանում, շնորհակալություն Սաթենիկ ջան, որ նշեցիր նաև իմ գործոնը, բայց դա շատ քիչ է։ Եվ ինչու եմ սա ասում, որ շատ ուրախ եմ, ինչպես նշեցի սկզբից, նման նախաձեռնության ձեր կողմից, որովհետև սա ոգևորում է հենց ձեր սերունդը, ես չեմ ասում, որ ես արդեն այլ սերունդի եմ պատկանում, ուղղակի նկատի ունեմ, որ ինչքան փոքրուց, ինչքան արմատները կարճլիկ են այդ ժամանակահատվածից սկսել ուսանել եւ սովորեցնել մարդկանց տարազի կարեւորության մասին հագուստի մեր ազգում, թե դա մեր մշակույթ, դա մեր պատմությունն է եւ դա շատ կարեւոր մասնիկներից է, դա մեր իդենտիֆիկատորն է եւ պետական մտածելակերպը պետք։ Ես ասում եմ ոչ հենց այնպես, ես համոզված եմ, եւ եթե ունենանք պետական մոտեցում եւ լինի պարտադրված դպրոցներում ուսուցողական կուրսերի կամ դասա փուլեր լինեն, որտեղ որ կսովորացնեն տարազը, ազգային ուրեմն արնամենտներ, ուրեմն ձերքի աշխատանքներ եւ այլն, այս ամենը հետագայում կբերի նրան, որ մենք երբեք չենք ունենա նման խնդիրներ, որի հետ հիմա բախվում ենք, չվերադառնանք նորից նույն թեմային, գիտեք արդեն ինչի մասին եմ խոսում, եւ շատ կարեւոր է լինել վրասումա ասենց աչալուրջ, այսինքն թույլ չտալ աղավաղեն մեր արժեքները, թույլ չտալ փորձեն
չգիտեմ, շատ sense արևելյան շունչ մտցնել մեր տարազի մեջ, որտեղ մենք ցույց մեր արմյանսկայ նագորիե, հա, ես sense եմ ասում, եւ պետք է զտարուն պահել ազգային հագուստը, օրինակ ասեմ, շատ բաներից մենք դուրս ենք եկել, օրինակ մենք դեմքը փորձում ենք չփակել, շատ զարդեր, կոպեկներ չհագեցնել, հա, այսինքն բաներ կա, որ պետք է հանենք, բաներ կա, որ պետք է վերցնենք եւ դա առաջ տանենք։ Ուզում եմ ասեմ, ձեր շնորհիվ, մեր շնորհիվ մենք սա պետք է շարունակական դարձնենք։ Ես ունեմ Սաթենիկի հետ որոշակի ծրագրեր եւ մենք փորձելու ենք հանրությանը ել ավելի մաչելի ձևով պատմել, ինչքան որ դա պետք լինի տարազի մասին, տարազի կարեւորության մասին։ Ես իմ կողմից որպես լուսանկարիչ ուրեմն արժևորում եմ այս ամենը եւ պատրաստ եմ համագործակցել յուրաքանչյուրի հետ, այսպես լինենք առողջ եւ գիտակ, այսպես։ Շնորհակալություն։ Թեև թեման անվերջ քննարկումների դաշտ է բացում եւ վստահաբար դեռ շատ հարցեր կան, որոնք անդրադարձի անհրաժեշտություն ունեն, բայց այսօրվա համար այսքանը բավարար է։ Ու մեր ամբողջ նախագծի անունից ցանկանում ենք մեր խորին շնորհակալությունը հայտնել Տիկին Սաթենիկին ու Էմային, ովքեր մեծագույն սիրով ու պատրաստակամությամբ հյուրընկալեցին մեզ։ Շնորհակալ ենք ձեզ ձեր նվիրման համար։ Իսկ արդեն մեր հաջորդ առցանց հանդիպումը կլինի երկու շաբթի օրը, որի ընթացքում մեր թիմի մյուս անդամները անդրադարձ կանեն ուրարտական պատկերագրությանը։ Առայժմ